Հայն առաջվա քարոր էի ժամանակ ոնց որ եղավ, տենց չէ, այն ժամանակ ավելի հանգիստ էի, այն ժամանակ միջև կողմն որոշվեցիք ինչա, մեկ էլ վերջացրեց, ինչա, շուտ կանեցրին այն ժամանակ, ես մեկը կարավոր էր, երծեները մոտիկ էի, լսում էիք, ես որ զանգել եմ հադրու, տենց էդ առաջի օր ընդեղ բարեկամ ունենք, իրենք ասացին, մենք արդեն դուրս էիք գալիս, հնարավոր չի, չէ ամսի հինգը մնացի արդեն դուրս եկա։ Ամբողջ գյուղներ դուրս գալիս։ Հա, ինձ ինձ առաջ շատ են դուրս եկել։ Հասկության տակա իրանց։ Դու են գյուղը։ Սա ռայոնն է վերցրել։ Մենակ ուել գյուղ, չէ լրիվ շրջանը իրանց։ Հարասում է գյուղ։ Մեր տղան ֆիզուլիո Ավարտել էր Վազգեն Սարգսյան, 11 թվականից էր ինձ ծառայում էր ֆիզուլիոյում, ինքը քարորիայի մասնակցել էր, քարորիայից վիդեոներ ունեմ, պարգևատրվել էր նախագահի կողմից արիության համար մեդալով, չգիտեմ սկզբում ասին եմ վիրավորը, այդ չէի Հետո նորվա հայտնեցինի մեկ էր, ասաց հորձով էլ եմ, բա ես էր մանում էի, Քրոջստանն էի մանում, այդ է իր աղջիքները կաղաքում, են տեղ ասեցին նորվ եկան հայտնեցին։ Քրոջտ աղջիքները։ Այն Քրոջտ աղջիքները, ասաց դա տեսակ, որ չի ստացում, հանեց մի անգամից, դրանից հետո զանգեց, ասում է, ինչ այլ որ այդ կամ ուզում է խոսալ հետս, իշկան գերներ ունի, երևի սաղի զանգել էին, ասում է, հարցը համար եմ զանգում, որ տեղափոխվի Երևանի, մեծ հարցը գնում Հետա, դրանից հետո ես որ մի քանի որ մնացի ուզում էի կամ ես ժամանդակ ինձ ասաց ճիշտ ես ամա։ Եթե սա ուզում դու էլ մնա, ես էլ մնացի աղջկաս, ընտանիքի հետ տեղափոխվեցի։ Իրենք էլ մնում էին, տեսա որ արդեն հնարավոր չէ դուրս եկան։ Ես իմ մյուս տղային է թողեցի ընտեղ եկա։ Ինքը բանակում չէ, բայց իրա մեծ ավտոն էր, ավտով, ուրալ ավտով, զենքեր են տեղափոխում, դիրքերը։ Բանակի համար էր աչկա։ Բանակի համար էր աչկա։ Մատերացում մասնակցում։ Մոբի, մոբի էր մասնակցում է, այն մայրի գրաստեղա աշկատում է, ինչքան կվում է, չեն կարող ասել, դու անորոշ վիճակ ամեր համար, Անդրեի էլ ժամանակ, էլ սարի քանի ամսեկան էր, նումա էլ իր աղջիկա, էլ նույն ասակում էր, որ ինքը զովեց, էլ է փոքրն էլ երևի արդյանցել են, 40 կյուրից էլ, անումն էլ Անդրեի ադրեցիք, այդի ամեն ինչ էլ կործրել էք, էլ ամեն ինչն էլ մի կող սարի համար, ամեն ինչ ընդհանրա, բայց տղայիս կործրում չին էր։ Նույնիսկ ես իրան առաջարկում էի, որ տեղափոխվի քաղաք իրեն, ամեն տեղից է առաջարկել, վերապատրաստման էր եկել, վեց ամսով Վազգեն Սարգսյան, առաջարկել են, որ տեղափոխեն քաղաքը, գործը փոխեն, տնով կապահովեն, ինքը չէ ուզում, չխանութ ունեին, խանութ թողեցիք իր քաղաք, ամեն ինչը թողեին, նույնիսկ փաստաթղթերը չեն մերձրել։ Այդ օրը ահավոր էր, որ մենք դուրս ենք եկել գյուղից, շատ անտանելի օր էր, ինչ էր կատարվում։ Ամեն տեղից գալիս էին մեր գյուղ, որ վիճակը արդեն լավ չի, բայց թե որտեղի վրա էին արձակուսքի, չեմ կարող ասեմ, դուրս եկա, ինչ ասեմ, եթե ես իմանայի, գոնե կմտնեի տողը, հաստատտեք, վերջնի, մենակ ազնագիրս եմ վերցնել, Հենա որ միջև ես որ իրա ընկերներն էր մերսում ներկայացել, թե 40-ին, թե տղայիս ծնված որը, մեկ էլ
մեր տունել են գալիս իր ընկերները, բայց մինչև այսօր իր հրամանատարը հեռախոսով էլ չի ինձ ցավացի։ Գալը մի կողմ։ Մի գուցե հնարավորություն չունի գալ, բայց գոնե հեռախոսով էլ չի ինձ ցավացի։ Չեմ էլ ճանաչում թե ով եմ, նախ ներին շատ լավ գիտեմ, շատ լավ ազնվորություններ է եղել իր նախկին հրամանատարները։ Նվիրյալներով իր հրամանատարը ներկայացնում Անդրեին, բայց ես մեկին ճիշտ ասած, որ ճանաչում եմ, ազգանունն էլ չգիտեմ մինչև այսօր։ Տեղեկություն այն է, որ վիդեոներ էին ուղարկում մի մոմենտ, հիմա այդ էլ չկա։ Մեկ էլ մեր ուչաստկովին է գնացել, խանութն ամտել տեսել, ահավոր վիճակում է, ճարտած ավեր։ Մեր մամուտել էլ։ Չեք հարմարդում ոչ մինցի վիստը։ Ոչ ես միջավայրի, ոչ այս սովելու հետ, ճիշտ է համարի ամինք իր հետ կերես մնայմ գնում ես կամ չնում, ոնց որ երազում էր։ 27-ի առավոտը ամուսնուս ասեցի իր ձեները, ասում է իր ձեները պատերազմը սկսել, առաջին մտածեցին զանգել Անդրեի, Անդրեի անհասանելի էր, հետո ամուսինս չգիտեմ որտեղ խոսած, ասեց էլի լայնամասշտաբ պատերազմը, իրանք գյուղի տղեկի հետ կամավոր գնացին, հավաքեցին, տարան գնացին բանում, տարբեր մեկը զենքեր դիրքեր տանում, մեկին պոստեր իջեցրին, մենք այդ ժամանակ գյուղում ենք, երեք օր մնացին գյուղում, բայց այդ երեք օրը ոնց որ հիմա հիշում եմ, ամիսներ, տարիներ ա տևել մեր կյանքում, համ վախ, համ այդ տղերքից, որ լուրջ չունենք, կապ մի օր էլ ախպերիս եկավ երևի ամսի 28-ին, ոգևորված պատմում էր, պապայիս եկեր էր, որ համասի լավ են, համ էլ տնից հաստանի, որ ահագին առաջ են գնացել մերոնք, բան տենց բան է պատմում, բաբշի չենք պատկերացնում, որ պիտի գյուղից դուրս գայինք, հետո ամսի 29-ին կեսօրի մոտ, ամուսինս խոսեց, ասեց երեխեքին վերցրու, գնա Երևան, ասեցի ոնց գնանք դուք հետեղ, մենք գնանք, հետո պապաս եկավ, ասեց երեխեքին տարեք, մի 10 օրով հաշիվ գնում եք հանգստանանք, տենց ես ու Տաթևը դուրս եկանք երեխեքի հետ, մերոնք մնացին, հետո դե ամեն օր ավելի վատ լուրեր լսելով, հետո կիսուրենք ստեղափոխվեցին, մամային մնացին տղամարդիկ, հետո էլ Անդրեի չարապաստիկ լուրը եկավ, ձեները սաղ մոտիկից լսվում էր, կապերը թույլ, արդեն չես կարողանում զանգես, մեկի մի բան հարցնես, դետո ախպերս է զանգում, բա ինչ կա, ինչ նորություն կա, ինչ են ասում հեռուստացույցով, ասի թե ոչ իմ բան, սաղ նույն բան էր նա, Մարիամը, Տաթևով դուրս եկան, Սինարի միացին գնանք Երևան, դուխի ես ունի, ասի չէ, թող մնան, թե նա հետ ինչ կա բան, եկավ են վերջ պահան, եք էլ ամուսինս ասեց երեխեքին վերցրեք, դուրս եկար, դե Հադրութու սաղ գյուղերով վերցրել են, համայա, վերջում մնացել էր Խծաբերդը, Գյունթաղլարը, Գիզափայտների ստորը դուք գտնվող գյուղերը, կոնկրետ մեր գյուղ ունես տեղեր, որ ոչ մեկը չեր պատկերացնի, որ կարող է թուրք տեղ մտնի։ 92 թվականին պատերազմի ժամանակ Ստեփանակերտից տարբեր գյուղերից մեր գյուղում էին գալիս մարդիկ ընտանիքներով մնում որպես ապահով տեղ, այնտեղ դաժե չես պատկերացնի, որ սնարյատ կարող է ընկնի, բայց հիմա դարավ նենց, որ մենք այսօր մեր գյուղի մասին երազում ենք, գոնե տեսնենք մեր գյուղը։ Այդ մեր դուրս գալու օրն է հոկտեմբերի 5-ին, էլի գյուղից մի քիչ ներքև ավտոներով գալիս էին գյուղ, ասում եմ ամուսնուս, բայն ա սա գալիս է մեր գյուղը, մեսխի ես հանում, ասում ա դե են կողքի գյուղերից ա, մի երկու այդ մնացին, այդ նույն մարդիկ մեր գյուղում իրաք է դուրս եկան։